Լոնդոնում եւ մի շարք այլ մայրաքաղաքներում նոյեմբերի 30-ի առավոտը կրկին դիվանագիտական գլխացավանքով է զուգակցվում ԱՄՆ-ի եւ նրա դաշնակիցների համար։ Աշխարհի մի շարք ամերիկյան դեսպանություններից Վաշինգտոն ուղարկված գաղտնի փաստաթղթերի ընդամենը 1% հրապարակվել, որոնք բացի սկանդալային բացահայտումներից կարող են նաեւ վտանգավոր դառնալ։ ԱՄՆ-ի նախկին գաղտնի գործակալ Բոբ Այերսը նշում է, որ 240,000 փաստաթղթերի մեծ մասը մեծ հաշվով նոր տեղեկություններ չեն տրամադրելու, քանի որ ասենք Աֆղանստանում կոռուպցիայի կամ Գուանտանամոյի բանտի մասին Ամերիկացիներն արդեն իսկ տեղյակ են։ Սակայն որոշ փաստեր Այերսն այնուամենայնիվ նորություն է համարում։ Դրանցից է այն բացահայտումը, որի համաձայն Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինթոնի հատուկ հրահանգով ամերիկացի դիվանագետներին է հանձնարարվել լրտեսություն իրականացնել միավորված ազգերի կազմակերպության աշխատակիցների նկատմամբ։ Հրապարակմանը Քլինթոնն արձագանքել է. Ցավում ենք, որ գաղտնի տեղեկատվությունը հրապարակվել։ Այս փաստաթղթերում արտացոլված են մեր դիվանագետների եւ նրանց գործընկերների միջև տեղի ունեցած քննարկումներն ու վերլուծությունները։ Ուզում եմ հստակեցնել, որ մեր պաշտպանական արտաքին քաղաքականությունն այս նյութերով չեն պայմանավորված, այլև Վաշինգտոնում կայացված որոշումներով։ Փաստաթղթերում հիշատակվող աշխարհի մի շարք առաջնորդներ այժմ Լիբիայի մայրաքաղաք Տրիպոլիում են գտնվում Աֆրիկա-Եվրոպա գագաթաժողովին, նրանցից են Իտալիայի վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին, Լիբիայի ղեկավար Մուամար Քադդաֆին, Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին եւ այլոք։ Նյութերն առավել վտանգավոր են ոչ թե առանձին անհատների, այլև դրանցում առկա մեղադրանքների տեսանկյունից։ Հրապարակված փաստաթղթերից պարզ է դառնում, որ մի շարք արաբական երկրներ ԱՄՆ-ին համոզել են հարձակվել Իրանի վրա։ Տեղեկատվություն կա նաև այն մասին, որ Միացյալ Նահանգները օթային հարձակումներ է իրականացրել Ալ-Քաիդայի թիրախների վրա Եմենում։ ԱՄՆ-ում Մեծ Բրիտանիայի նախկին դեսպան Քրիստոֆեր Մեյերի խոսքերով փաստաթղթերի հրապարակմամբ արդեն իսկ որոշակի վնասներ են հասցվել, սակայն այս պահին ամենամեծ վնասը ԱՄՆ-ի եւ աշխարհի որոշ ղեկավարների ամոթալի վիճակում հայտնվելն է։ Բրիտանական The Guardian թերթի փոխանցումը նոր փաստաթղթերում բացահայտումներ կրնեն Հյուսեին Կորեայի մասին եւ որոշ ամոթալի ձևակերպումներ Բրիտանիայի վարչապետ Դեյվիդ Կամերունի կողմից։ Արսեն Խարոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։